Karabağ'dan istihar gelen masnakistler Sirili Jovurt inşpes tegakek Lernayin Karabağum humanitar çıkna jami paymanlerum Lernayin Karabağı jovurtin acaktsan karavarakman aşkatankayin khmbi voroshmamb khumbe gortsume stegtsvel ein voroshmamb pokh varchapet Tigran Khachatryan-i glkhavorutyamb 3361 tonna humanitar oknutyun e ugharkvel Lernayin Karabağ 19 bernatar avtomekinanerov. Humanitar oknutyunu 352 marzi Gornizori hatvats, Latchini Michantski mutki hatvats. Menk khntrelenk, vorpezi Lernayin Karabağum tegakayvats Rusastani dashnutyan khagapah zorakhmbi nerkayatsuchichnere entunen berre yev tegapokhen Lernayin Karabağ, vortegh Latchini Michantski shurj 8 amis aporini Արգելափակված լինելու հետևանքով հումանիտար ճգնաժամ է հաստատված։ Ադրբեջան սակայն խոչընդոտում է հումանիտար բեռների մուտքը Լաչինի միջանց և Լեռնային Ղարաբաղ։ Այս գործելակերպը անհասկանալի է և անընդունելի։ Լաչինի միջանցքը ապօրինի արգելափակելու Ադրբեջանի պատճառաբանությունն այն էր, թե իբր Հայաստանը միջանցն օգտագործվում է ռազմական նպատակներով։ Սա իհարկե անհետ-հետ պնդում է, բայց այդ պնդումն օգտագործում էր որպես պատրվակ Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման համար։ 3 Լեռնային Ղարաբաղ ուղարկված 19 բեռնատարների պարունակությունը հետևյալն է. Ալյուր 100 տոննա, մակարոնեղեն 80 տոննա, շաքարավազ 60 տոննա, բուսական յուղ 40 տոննա, կաթի փոշի 40 տոննա, աղ 20 տոննա, Մանկական կեր 12 տոննա, դեղորայք 9 տոննա, ընդհանուր առմամբ, ինչպես արդեն նշեցի, 361 տոննա։ Երևանից շարժվելուց առաջ Հայաստանում հավատարմագրված օտարերկրյա դիվանագետները հրավիրվել և ծանոթացել են Շահումյանի հրապարակում կայանված այդ բեռնատարների վերահիշատակված պարունակությանը։ Ինչու ուրեմն Ադրբեջանը թույլ չի տալիս այդ բեռների մուտքը Լեռնային Ղարաբաղ։ Միթե ոչ այն պատճառով, որ Ադրբեջանի իրական նպատակը Լեռնային Ղարաբաղի ժողովրդին սովի մատնելն է ցեղասպանության ենթարկելը։ Անկախ մեր գնահատականներից, սակայն մենք սպասում ենք Ռուսաստանի Դաշնության Խաղապահ զորախմբի Լեռնային Ղարաբաղում տեղակայված պաշտոնական Բաքվի դրական արձագանքին, որովհետև հումանիտար բեռի մուտքը թույլ չտալը ընդամենը կհաստատի Լեռնային Ղարաբաղում ցեղասպանություն իրականացնելու Բաքվի մտադրության մասին մտավախությունները։ Լաչինի միջանցքի մուտքի մոտ սպասող հումանիտար բեռների մուտքը Լեռնային Ղարաբաղ ընդհակառակը կնպաստի տարածաշրջանում խաղաղության հաստատելու ջանքերին, դրական քայլ կլինի վստահության մթնոլորտի հաստատման ճանապարհին։ Շնորհակալություն, այսքանը որպես այսօր այսքանով կանդրադառնանք Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով առաջացած հումանիտար ճգնաժամին։